Փաշինյանը քարոզարշավի վերջին օրերին բավականին ագրեսիվ հայտարարություններ է անում, նույնիսկ սպառնալիքներ է հնչեցնում, ուղիղ տեսախցիկին նայելով ասում է, եթե դու ռոբն ես, մի տիկնոչափ ժշկու, ասում է, եթե դու ռոբն ես, ես քեզ կզցնելու եմ։ Հիմա հանրությունը սպասում է ձեր արձագանքին։ Ինչ է սպասվում Նիկոլ Փաշինյանի, եթե դուք լինեք երկրի ղեկավարը եւ ինչպես կմեկնաբանեք Հայաստանի վարչապետի այս արտահայտությունները։ Այսօր առավոտից արդեն մի քանի անգամ աթարցերի պատասխանը անկեղծ ասած տվել եմ։ Ես այդ տեսանյութը նայելուց ամոթի զգացում ունեի։ Ամոթի զգացում, որ այդ մարդը ուղղակի աղերս չունի այդ պաշտոնի բովանդակային իմաստի հետ։ Ինչ որ հայտնվել եմ այնտեղ, չի ջոկել, միգուցե ես այս կարամ ավելի բարձրախոսով էլի դա ասեմ, եթե ուզում եք, բայց նայեք ինչ վիճակ է։ Իմ տպավորությունը ինքը չի հասկացել ինքը ինչ է աշխատում։ Շատ չի հասկացել։ Ես ուղղակի կառաջարկեի հետևյալը, ինքը իր գրասենյակից դուրս գա, ասենց պտտվի եւ նայի ընդ ինչ է գրած։ Գրածա երևի ենթադրում եմ գրածա վարչապետ, չէ՞։ Մի հատ հասկանա, եթե ինքը դա չի հասկանում, ուրեմն ինչ պիտի ինքը անի։ Այդ բանը պիտի փոխեն, գրեն ուրեմն 6-րդ պալատ, պացիենտ, ամեն ինչ տեղ կա։ Այդքան էլի կա։ Այսպես ասած Նիկոլ Փաշինյանի ֆիշկան, հա, այսպես ասենք, արևմուտքի հետ լավ հարաբերություններն են եւ ամեն անգամ երբ խոսվում է ինչու ընտրել Նիկոլ Փաշինյանին, իր աջակիցներն ասում են, որովհետեւ մենք ուզում ենք ռուսի լծից դուրս գալ։ Եթե դուք լինեք երկրի ղեկավար, ինչպես եք պատկերացնում հարաբերությունները արևմուտքի եւ Ռուսաստանի հետ այն դեպքում, երբ օրինակ Վլադիմիր Պուտինը Նիկոլ Փաշինյանին կոնկրետ ասել է, կամ պետք է ընտրել ԵԱՏՄ-ն, կամ պետք է ընտրել Եվրոպան։ Հասկացա, բայց դուք կարաք ինձ պարզաբանեք, օրինակ ես 10 տարի նախագահ եմ եղել, այդ ռուսի լծի բանը ոնց են զգացել, էլի ինչն էր, ինչով էր դրսևորվում։ Մեկ կարաք ինձ ասեք։ Չէ, ինչով էր դրսևորվում, ես չգիտեմ։ Երևի լավ հարաբերություններով։ Հա, եթե լավ հարաբերություններով ուղղակի ես հոգեկան առերևույթ շեղումներ ունեցող մարդու անտրամաբանական բաները բացատրելու ուղղակի պրոբլեմ, իսկապես պրոբլեմ ունեմ։ Ես չգիտեմ ոնց բացատրել։ Հետո ես լավ 10 տարի նախագահ եմ եղել, մենք Եվրոպայի հետ վատ հարաբերությունների մեջ ենք եղել, ինչով է արտահայտվել։ Իմ ամեն տարի այցերով Բրյուսել, մեր Եվրոխորհրդի անդամակցությամբ, մեր եվրոպական տարբեր այլ կառույցների կամ օրինակ համաշխարհային առևտրի կազմակերպության անդամակցությամբ, իմ բազմաթիվ այցերով, իմ շփումներով Ֆրանսիայի նախագահի, Գերմանիայի վարչապետի, Իտալիայի ավելի ակտիվ էին այդ շփումները, քան հիմա շատ ավելի ակտիվ։ Ուրեմն մեր մոտեցումը հետևյալն է. լավ հարաբերություններ ունենալ Եվրոպայի հետ, լավ հարաբերություններ եւ շատ լավ հարաբերություններ ունենալ Ռուսաստանի հետ, ոչ թե ասել կամ, ասել եւ, բայց այս տարածաշրջանում անվտանգային հարցերով Եվրոմիությունը որևէ լծակ չունի։ Հողի վրա ոչինչ չունի։ Բացի դրան Եվրոմիությունը չունի անվտանգային կառույց, ինքը զուտ տնտեսական, այսպես մաքսային միություն է ըստ էության։ Մեր մոտեցումը շատ պարզ է։ Ռուսաստանի հետ ռազմաքաղաքական դաշնակից, Եվրոպայի հետ փայլուն հարաբերություններ։ Եվ մեկ ես ասում եմ, մեր ժողովրդի 80%-ը այսօր 80%-ի բարեկեցությունը զգալիորեն կախված է Ռուսաստանի հետ հարաբերություններից։ Հիմա ասում եմ, լավ, փող աշխատեք այս հարաբերությունների շնորհիվ, ով շատ է սիրում Եվրոպա, գնա այդ փողը Եվրոպա ծախսի։ Դրանից լավ բան, իրականում դրանից լավ բան, որովհետեւ Եվրոպայում այդ փողը չես կարողանալու աշխատես, չես կարողանալու։ Հիմա քո արտաքին քաղաքականությունը պետք է համահունչ լինի քո տնտեսական շահերի հետ։ Եթե երկրի առաջնորդ արտաքին քաղաքականություն ավարում, որը հակառակ կողմի վրա է քո երկրի
տնտեսական շահերի հետ, ուրեմն այդ մարդը թշնամի է քո երկրի համար։ Աղքատացնելու է քո ժողովուրդը։ Ընդհանրապես այսքանը։ Եթե սա չեն հասկանում, ուրեմն այս մարդիկ ոչինչ չեն հասկանում։ Ինքնահռչակ տգետներ են։